Կառավարությունից օգնություն խնդրող կինը դեղ է խմում մեկը մյուսի հետևից, զինվորի մայրը պաշտոնյա տեսնելու հույսով ժամեր շարունակ հերթապահում է գործադիրի մուտքի մոտ։ Խնդրվում եմ օգնեք իմ որդուս, մի դրեք ազգային խնդրականություն։ Գյումրեցի ազգությամբ եզդի Ասիա Հասանյանը բանակում ծառայող որդուց Արթուր Հասանյանից մինչև ապրիլյան պատերազմը լավ լուրեր էր ստանում։ Նռնակի լուր դելու ցարված է կբեի մեր խոսվող նշարին, ինքը չի ուզեցի սամանը թողնի, կամաց-կամաց իրա ոտքերը կցավանին որդիս, առաջնագծում ուշքը կանցնի, գիտակցությունը կկորցնի, զինվորները կտանեն, ոտքերը կբարականա։ Դիրքերում առողջությունը կորցրած զինվորն այժմ Կարմիր Խաչի հիվանդանոցում է, բուժումը Ստեփանակերտում հնարավոր չի եղել կազմակերպել, կնոջ խոսքով որդու վիճակը բանակի ղեկավարության մեղքով է վատացել։ Այնքան իրանք նախարարությունը առհամարեց, այնքան տեր չկայնանում իր ոտքը, ներվը չի սնուցում, վախից, լարվածությունից, զինվորների գլուխները կդրած տեսավ իմ ավակ Սերժ ջան զինվորս։ Արթուր Հասանյանի բուժումը արտերկրում կազմակերպելու համար մայրը վարչապետ Կարեն Կարապետյանին է դիմել, երբ վերջինս ՀՀԿ նախընտրական քարոշչության շրջանակում Գյումրիում էր, ամիսները պատասխան չունի։ Վարչապետը եկավ լենական ընկա իր ոտքերի վրա, խոնարհվա իր թիկնապաներն ձյանին ոտի, խոստացավ օգնել բոլորով, իրանք ազգային խնդրականություն երևի կդնեն, այդ ինչի վանդություն է, որ չեմ բուժել, չէ որ ես առողջ որդի տվեի իրանց, թող բուժեն տանընձի։ Կնոջը չեմ բավարարել նաև պաշտպանության նախարարության ուղված խնդրանքների պատասխանները։ Կետամ կառավարություն պաշտպանության նախարարության 25-ը պարապիչե ձեզի տեսնի, բա Վիգեն Սարգսյանը ինչի նախարարի հետ, ինքը չի կրնա զինվորի մայրերի հետ հանդիպում ունենա, իրանք մենակ զինվորը կմահանա, մենակ մի ատմ ժեշտից մեդալ կուտան, իրանց սուս կուտան տելևիզրով, խաբում է։ Պաշտպանության նախարարության խոսնակ Արծուն Հովանիսյանը վստահեցրեց, որ Արթուր Հասանյանը բժիշկների մշտական հսկողության տակ է, նա նաև հերքեց Ասիա Հասանյանի պնդումը, որ պաշտպանության նախարարությունը ժամանակին չի հետաքրքրվել զինվորի հարցով, ինչն էլ հանգեցրել է հիվանդության խորացման։